Մեն կառավարության այն գործունեությունը, որն ուղղված է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի կեցության եւ առաջնային խնդիրների լուծման նպատակով։ Հարգելի հայրենակիցներ, այս պահի տվյալները ներկայացնեմ 100483, այսինքն շուրջ 100500 անձ հատել է Հակարիի կամուրջը 21079 տրանսպորտային միջոց։ Այս պահի դրությամբ հաշվառվածների թիվը կազմում է 84408։ Բաշխվածության մասին խոսենք ըստ մարզերի, որտեղ ապահովում են տարբեր կեցավայրերով։ Ես հիշեցնեմ, որ պետությունը բոլորին առաջարկում է կարճաժամկետ ընթացքում կեցավայր, եւ այս պահի դրությամբ այդ օգնությունից օգտվողների ցուցանիշը կազմում է շուրջ 45%, բացարձակ թվերով 45516։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետեւյալն է Արագածոտնում 2262, Արարատում 12638, Արմավիրում 3943, Գեղարքունիքում 3516, Լոռիում 2252, Կոթայքում 11132, Շիրակում 2114, Սյունիքում 3655, Վայոց Ձորում 1756 և Տավուշում 2129։ Հիշեցնեմ, որ ընդհանուր թիվը այս պայդրությամբ կազմում է 45516։ Սա այն մարդիկ են, որոնք օգտվել են պետության տրամադրված կեցավայրերից և արդեն իսկ տեղաբաշխվել են տարբեր մարզերում։ Այս գործընթացը անցնելուց հետո, եթե նույնիսկ դուք բաց եք թողել Վայքի կամ Գորիսի հաշվառումը կամ չեք հասցրել դեռ հաշվառվել համայնքային կենտրոնում, առաջարկում ենք այդ գործընթացին լցվել, որպեսզի կարողանաք նաև օգտվել այն բոլոր սոցիալական ծրագրերից, որն առաջարկում է պետությունը։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Հայաստանի 64 համայնքներում գործում են այդպիսի կենտրոններ, գործում են խոշորացված համայնքներում, գործում են մարզպետարանում, ինչպես նաև կարող եք դիմել միասնական սոցիալական ծառայություն։ Մենք այսօր շարունակելու ենք ներկայացնել այն սոցիալական ծրագրերը, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերին և այն ծրագրերը, որոնք այս մոտ կարճաժամկետ ապագայում իրագործվելու են։ Ինչպես գիտեք, նախապես ներկայացրել ենք, որ անկախ սեռից և տարիքից Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված յուրաքանչյուր անձի տրամադրվելու է 100,000 դրամ, բայց նախորդին ևս մեկ հայտարարությամբ վարչապետը հանդես եկավ, որի մասին էլ այսօր կխոսենք։ Իսկ մեր զրույցը տեղավորում կշարունակենք Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ հումանիտար կենտրոնի աշխատանքների համակարգող Տիգրան Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, ինչպես եւ ներկայացրեցի, մենք իսկապես խոսելու ենք առավելապես հումանիտար ծրագրերի մասին, եւ թերևս սկսենք 100,000